Բարի ողջույն, հարգելի բարեկամներ, ողջունում ենք ձեզ Հայատոն մշակութային կենտրոնում, սա ձեր տունն է, գիտենակ, բոլորդ կարող ենք ամեն ձևի միջոցառում է կազմակերպել, գալ, հավաքվել, երգել, պարել, խոսել, որովհետև վերջ ի վերջո մենք արժանացանք մեր տանը, որը կոչվում է Հայ արվեստի տուն։ Եվ Հայ արվեստի տան նախաձեռնությամբ 3-4 ամիս առաջ նախաձեռնեցին և նկարիչների հետ ստեցեց Հայ նկարիչներ, Վրաստանի Հայ նկարիչների միություն, որը իր մեջ ընդգրկում է Թբիլիսի բաժին, Նինոց Մինդա, Ախալքալաքի, Բաթումի և Ախալցիխը։ Եվ այս օրում Անդրանիկ ցուցահանդեսն է մեր այսօրվա միության, որի մասնակցում են 20-ից ավելի նկարիչներ, ներկայացված են մոտ 47 նկարներ։ Եվ դա սկիզբն է։ Նկարիչներ շատ ունենք, հետագա արդեն ցուցահանդեսներում բոլորին հնարավորին չէ կարողանան ներկայացնել։ Իսկ այժմ մեծ հաջողություն խոսքը տրամադրում եմ Վրաստանի Հայ նկարիչների միության նախագահ պարոն Մերուժան Շահումյանին։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, բոլորից շնորհավորում եմ այսօրվա մեր մեծ ցուցահանդեսի արդիվ, առաջին մեր ցուցահանդեսն է և դրա համար ուրեմն ինչ եմ ուզում ասել, ամենագլխավորն է, որ մեր ուրեմն պայմանագիրը ղեկավարության Վրաստանի հետ, որ արդեն ուրեմն կատարյալ է, առաջին գլխավոր խոսքը, առաջին գլխավոր միտքը, նպատակը այն է, որ քանի որ մենք Վրաստանում ունեցել ենք հիանալի մեծ նկարիչներ և նրանց աշխատանքի ժառանգությունը շարունակելու, զարգացնելու, այդ գլխավոր հարցն է մեր միության, նկարիչների միության, գլխավոր հարցը։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ձեզ համար բոլորիդ հայտնի է, որ մեկ ամիս առաջ Հայաստանի անկախության հոբելյանի հետ արդիվ Հայաստանի դեսպանությունը մի հիանալի մեծ ցուցահանդես կազմակերպեց թանգարանում, մեծ այդպեսի մեծ նկարիչներ ինչպես Հովհաննես Հովհաննաթանյանը, Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքովը, Դիլբարյանը, Սերգո Փարաջանը, մեծ հիանալի մեծ անուններ։ Ես ասում եմ այն նկարիչների մասին, որոնք հայտնի են, համաշխարհային հայտնի ուրեմն անուն ունեն, բոլոր թանգարանները ի պատիվ են համարում ունենալ նրանց նկարները։ Այդ անունները ձեզ բոլորին հայտնի են։ Եվ մեր գլխավոր միտքն է, նպատակն է, որ եթե մեր նկարիչներից, որոնք հիմա դուք տեսնում եք, գոնե երեքը ժամանակի ընթացքում, այսինքն 20-30 տարուց հետո կարճանանան լինել այն դասականների շարքում, մեր միության գլխավոր նպատակը մեզ համար կլինի արդեն կատարյալ։ Ամենագլխավորն այն է, ժողովուրդ ջան, որ մենք կարողացանք, Հայատոնը կարողացավ հրավիրել ջլախքի հիանալի նկարիչներին, որոնք հիմա ներկա են, ուրեմն այս պատը ստեղավ, Կարլեն Կարապետյան, Համլետ Արկ, Միքայել Բաղդասարյան, այո, ժամանակի ընթացքում մենք կարողանանք մեր ցուցահանդեսներով ներկայանալ ուրեմն ջալախքում, այդ էլ մեզ համար մեծ նշանակություն ունի, որտեղ ջալախքը մի գեղեցիկ աշխարհն է, որտեղ հայությունը պաշտպանում է շատ, շատ գեղեցիկ կերպով, առաջին։ Երկրորդին ուզում եմ ասեմ, որ մշակութային կենտրոնը, Հայատոնը արդեն գործում է մոտ 2 տարի ընթացքում։ Եվ իմ մեջ շնորհակալություն եմ ուզում ասեմ պարոն Չիդելյանին։ Եվ ինչ է շնորհակալությունը, գիտեք, որ այդ մեծ աշխատանքը պահանջում է ներիրվածություն, զոհաբերություն։ Մենք բացի ես ցուցահանդեսի, միջև ես ցուցահանդեսը, ունեցել ենք 3 ցուցահանդես։ Մենք ունեցել ենք ցուցահանդես Կանադայում, ցուցահանդես վաճարկ, ունեցել ենք լավ մի գեղեցիկ ցուցահանդես Երևանում, նույնպես էր ցուցահանդես վաճարկ։
Եվ հիմա հայարտունով այդ ամին ինչը ինչով կարծես հավաքվել եւ կազմակերպել։ Եվ ես բոլորից ձեզ նորից շնորհավորում եմ մեր ցանցի բացման արդիվ եւ ուրախ եմ, որ մեզ մոտ նոր դեմք ունենք, նոր նկարիչներ ունենք։ Բոլորից նորից ցանցում եմ, խնդրեմ վայելեք մեր ցանցը եւ նորից ուզում եմ շնորհանալ ձեզ մեր ցանցի արդիվ։ Շնորհակալություն, մենք մոռացանք ասել նաև մնացական Ղալանչյանը, որը ախախտալակից եկել է մեր մոտ։ Սիրելի բարեկամներ, այժմ հրավիրում ենք հացախոսը, տրամադրում ենք նկարի Վրաստանի հայ նկարիչների միության ախախտալակի բաժնի ղեկավար պարոն Կարմեն Կարապետյանին։ Ես այնպես շնորհում եմ մեզ բոլորիս և ձեզ ես բոյական ցուցասրահի գործնականությամբ և մեր ջանախքի նկարիչների կողմից, որպես ոչ բոլորս ձեր ներկա, նույնպես շնորհում եմ բոլորին։ Սա հաղթանակ է բոլորիս համար և մեծ երջանկություն է պահելով մեզ համար մեր ցուցասրահում, տեսնելով մեր բոլոր նկարիչների աշխատանքները և տեսնելով մեզ մեծ հանդիսատեսներ։ Եվ այսօր ենք, որ մեր այս ցուցահանդեսները ամեն շարունակական կլինեն։ Չնայած մենք շատ ցուցահանդեսներ եղել ունենք, մասնակցել ենք, բայց այս ցուցահանդեսը պատահել է, որ դա մեզ համար երջանկություն է և մեծ հաղթանակ է։ Եվ այսօր ենք, որ այս ցուցահանդեսը նաև տեղափոխվի Ջավախ քաղաքնախորհրդ, և մենք ջավախցիներս, որ ջավախը տվել է հայ մեծ նկարիչներ Սուրենյանց, Կայպեջյան, Կոճոյան, իսկ մենք էլ նրանց հետ նոր տերիտորիաները եկել ենք, ճիշտ է, քիչ աշխատանքով ենք, բայց այդ մենք երկու աշխատանք ներկայացրել ենք ձեզ, և հույսում ենք, որ հաջորդ անգամ ենք ավելի ձեզ ուրախացնենք նոր աշխատանքով։ Շնորհակալություն և կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում մեր կազմակերպիչներին և այն բարերարներին, որոնք մեզ տրամադրել են այս գեղեցիկ ցուցասրահ և այս շնորհակալություն։